Bir ini xatapert hin tağere mer tğeknek pahel. Miçe suarasi. Kaynelenk pahelenk Şiraki marziz berilen mez peresmen kare mek yekelektun en tğekin geri en tare. Tog me ghekevarnere xosen tenak et vor asela tğet kayni vor tğ kas. Xien krivo partsats noris mer hogere tvel. Gone hadurts erku gyugh klner es yanov kmtne elinde. Sırtahavutuna karin kaynayın ve yuğu herbiz kınayı, onç vur nayım iyi. Yes hiç tatlatam, orduk hıretana vurneri. Çe, mek hens egelek pehkotni boyu. Şarkayın zi vurneri. Anca pahis erekhanerim. Çor saat, iye katlağağını mi yakçık. To gant enan vonç en pahum, eli gant duruz basın, Hovanisyan 24, drop mekum em aprum. Tenan paymaneri sel tenan, gant khazayını kançın varzınel, tüstan vur 100,000 varzem tali, batsi komunal neriz. Ձմերը 85,000 ես կոմունալ եմ տալիս։ Թոգա տենամ որտեղից տամ։ Մեր հադրութում ֆերմա եմ ունեցել, մեղու եմ ունեցել, 60 փետակ մեղու եմ ունեցել, 120 խոզ եմ ունեցել, բռնել են գրեք 40 հատ, ասում ենք չեր գրանցված։ 22 գլուխ տավար եմ թողել իր հորթերով։ Դատարկ եկել եմ, մի ավտո եմ հանել։ Հիմա բացի դրանից էլ Արցախի կառավարությունը մեր ժողովուրդի այս շտրաֆները մարդա խախտում անում։ Ես քաղաքին ծանոթ եմ։ Ստիպած քշելը գիտեմ, կանոնները գիտեմ։ Գալիս եմ որ չգիտեմ աճ գնամ թե ձեր խախտումը ստացվում է։ Ին վրա հիմա խախտումներ կա։ Դա ՀԿ-ն գցե։ Թողան տենամ ես այդ ինչով տամ։ Արցախում այդ շտրաֆները հանել են, ջնջել են սաղինը։ Մենք արցախցի չենք, մենք մարդ չենք, թող մերն էլ ջնջեն։ Ես այն ձևն անում որ հաջորդ անգամ կռիվը լինի, ես առաջինը ես փախնեմ։ Այդ են սարքեն։ Ես պահանջում եմ մեր կառավարությունից առաջ երթին կամ մտածեմ մեր փողը, մեր իրավունքները չոտնահարին, ստիպի ես կով չեմ, որ ստեղից կապի, տեղից փոխի, ես գոմից էմի գոմը տանի, կամ փողը ստա ստե Հայաստանում տուն առնեմ, երեխեքս հայ մեծանան, կամ եթե այդքանը չեն անում, հրաժարվում են, թող ասեն հրաժարվում են, փախստականի կարգավիճակ տան, երեխեքս տանեմ, թող այլ ազգի դառնան, գնան կորեն, խառնվեն մնացած ազգերի հետ, որ իրանց ազգին վտանգ չսպառնա։ Հերիք այո, ես այսքան երեխա եմ եղել, 90 թվին հերս Չարենցավանում էր, ինք աշխատում ինժիներ։ Մեզ հավաքել է տարել առաջի պատերազմին, ինք հենց առաջի մասնակիցներից է։ Սաղ պատերազմի ընթացքում տանջվել եմ ես մեր տունը քերուս տները պահել պապիկ տատիկինը, որ պատերազմը կարանան գնան, տուն եք պահել։ Այն երեխա վախտը առանձին եմ չաչարվել, 16 թվին մասնակցել եմ, ես մեկի մասնակցել եմ, հիմա ուր գնամ, ասեն թողա, թողինակ ասեն ուր գնամ ապրել։ Եվ ոնց։ Արցախի կառավարությունը մեզ ոչ մի բան չի ասում։ 3-4 տարվա ընթացքում տուն եք սարքելու եկեք, ես չեմ ուզում գնամ Արցախ, չեմ գնալու։ Երեխեք կտանեմ հազնեմ Ձեդոմի, բացի երեխեքս չեմ տանելու Ղարաբաղից։ Ասում անվտանգ չի, կարգ։ Անվտանգ չի, կարգավիճակ չկա, ես չգիտեմ 3 տարու կես ամնացել, 3 տարու կես հետո ի՞նչ անելու։ Լաչինից միջև Շուշի Թուրքա, ամեն բարձունք, եկած ամենակարևոր դիրքերում Թուրքն է կայնած։ Վաղը որ կռիվ սկսի, դուք պատերազմը չեք պատկերացնում։ Կռիվ որ սկսի, ես իմ աշկը չի ուտում, ես որևէ մի դիրք պահեմ արդեն։ Շատ վատ վիճակում ենք։ Խիրակ չգիտեն այդքանը, գնան տենան։ Այս ղեկավարությունը մեր, սա ենթարկվում եք իրաց, Հայաստանի կապի նույն պասպորտնա, նույն դրամով էլ մենք ենք առևտուրել, ասում ազելնի պետություն եք, ոչ ազելնի փող եք ունեցել, ոչ ազելնի պասպորտ։ Թող գնան տենան իրանք իրանց երեխեք։